փորձում են ձեզ վախեցնել, փորձում են համոզել, որ եթե իրենք չլինեն, կլինի պատերազմ, նույնիսկ արտահայտություններ է արվում նրա մասին, որ Ղարաբաղյան շարժումը ընդհանրապես ճակատագրական սխալ էր և հայությունը Ղարաբաղի հետ առնչություն չուներ ընդհանրապես։ Անհեթեթությունները։ Ես ծնվել մեծացել եմ Ղարաբաղում։ Երբ մի ժողովուրդ մի տեղ ապրում է, այդ ժողովուրդը իր ապրելու տեղը հետք է թողնում։ Հետքը դա պատմամշակութային ժառանգությունն է, դա եկեղեցիներն են, և կարող եմ ասել միանշանակ, որ Ղարաբաղում, բացի մզկիթից Շուշիում, որևէ այլ մշակութային ժառանգություն, պատմական ժառանգություն Ադրբեջանը չուներ։ Երբ Հայաստանի ղեկավարը ասում է այդպիսի բաներ, սա նշանակում է, որ ուզում է դուր գալ մեկ ուրիշին, ծառայում է ոչ թե հայկական շահերին, այլ ծառայում է Ադրբեջանի շահերին։